Որպեսի օրը տխուր ավարտ ունենա Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի հանձնարարությամբ ճանապարհային ոստիկանությունը անցնում է ուժեղացված ծառայության։ Խնդրանքս եւ հորդորս շրջանավարտների ծնողներին ավտոմեքենայի ղեկը չհանձնել շրջանավարտ երեխաներին։ Իսկ շրջանավարտներին խնդրում ենք ավտոմեքենայի պատուհաններից դուրս չկախվել։ Ցանկացած նմանատիպ դեպքերում ավտոմեքենաները ճանապարհային ոստիկանության կողմից տեղափոխվելու են ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք։ Եվս մեկ անգամ շրջանավարտներին շնորհավորում ենք վերջին զանգի կապակցությամբ եւ մաղթում հաճելի օր։